Սալմունի 51-ը. Մոնդիս լոտպարս, նումոսպո, դավիթիս սագալոբելի, ռոցա Սալմս գայեք ծամուխույ մեշի։ Շեմից գալի խմերթո, շեմից գալի, ռատգան շեն մոգենդո չեմի սուլի դա, շենի պրտեպիս չրդիլ կրեշ, շեվա պարեպ թաս, իդրը գաջ իրվեպա գադայիվ լիտես, մով ուխմով ուզենա ես գմերց, գմերց, ռոմերից գվել մոգ մետի աչեմ սմիմարդ, կամո միկ զավնիս ծիտան դա միշվելիս, չի արձխենց չէ մի գատելուվիս մսուլ լոմը բիս շուագուլշիը, ծևար ծեցխլի սալշի, ադամիս ձետաշորիս, ռոմել թակբիլեբի, շվիլ դիսրեբիը, դա էնա բասրի մախվիլի, ամաղլ դի ծատա զեմութ խմերդը, թել դետամից ազիա շենի դիդեպա, բադեկա ամզադես չեմ թապեղթատվիս, Վիտոն չացույվ դնել շիկ, ծրպելի աչ չեմի գուլի խմերթով, ծրպելի աչ չեմի գուլի, գիմ ղերեպ դա գիգալով էպ, կամոյի խույձ է դիդեպավ չեմով, կամո աղույձ է չանգի դա կնարի, կամով աղույձ է ծիսկարս, կանգա ամաղլդի ծատա զեմութ խմերթով, թելս դետամից ազիա շենի դիդեպա։